Լոնդոնում տեղակայված Սիրիայի հարցով դիտորդական առաքելությունը հաստատում է, որ Իսլամական պետություն ահաբեկչական շարժման առաջնորդ Աբու Բակր ալ-Բաղդադին իրոք սպանվել է։ وَإِنَّ إِخْوَانَكُمُ الْمُجَاهِدِينَ قَدْ مَنَّ اللَّهُ تَبَارَكَ وَتَعَالَى عَلَيْهِمْ بِنَصْرٍ وَفَتْحٍ Աբու Բակր ալ-Բաղդադի իսպանության հանգամանքների մասին ստույգ տեղեկություններ այսօր չկան։ Մայիսի 28-ին Մոսկվան հաղորդել էր, որ ալ-Բաղդադին գուցե զոհվել է Սիրիայի տարածքում Ռաքայում ռուսական օդուժի գրոհի արցունքում։ Իրաքի վարչապետ Հայդեր Ալ-Աբադին Մոսուլում հանդիպել է քաղաքը Իսլամական պետության ջոկատներից վերջնականապես ազատագրած ստորաբաժանումների հրամանատարներին։ Մոսուլի բնակիչները հուսով են, որ հաղթանակը թույլ կտա վերականգնել բնականոն կյանքը քաղաքում։ Ինշաալլահ, մին տահասն իլա տահասն։ Աստծո կամոք իրավիճակը կբարելավվի։ Մենք կարողացանք վրընդել աշխարհի ամենախոշոր ահաբեկչական շարժման զինյալներին եւ ազատել բռնակալներից։ Աստծո կամոք մենք կկարողանանք վերականգնել մեր քաղաքը եւ նորմալ կյանքը։ Աստծո կամոք խաղաղություն և անվտանգություն կհաստատվի։ Մենք երջանիկ ենք, հիմա շատ ավելի լավ վիճակ է։ Հյուսիսային Կորեայի ղեկավարները տոնում են միջմայրացամաքային հրթիռի վերջին հաջող փորձարկումը։ Մասնագետների համոզմամբ այդ հրթիռը կարող է միջուկային ռումբ հասցնել ընդհուպ մինչև Ալյասկա։ Միսիսիպիում KC-130 Հերկուլես տեսակի ռազմական բեռնատար օդանավի աղետի հետևանքով զոհվել է առնվազն 16 մարդ, բոլոր ուղևորները եւ անձնակազմի անդամները։ Պատկանցարայությունները հետաքնություն են սկսել։ Օդանավը վայր է ընկել նահանգանիս Ջեքսոն քաղաքից 160 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Լեֆլոր անվամ համայնքի տարածքում։ Աղետի ստույգ պատճառը դեռևս հայտնի չէ, վթարից առաջ անձնակազմը հասցրել է զեկուցել արտակարգ վիճակի մասին։ Ամերիկյան Հավայի նահանգում ԱՄՆ բանակի զինծառայող է ձերբակալվել, նա մեղադրվում է Իսլամական պետության ահաբեկիչների նյութատեխնիկական աջակցություն, այդ թվում դրոն և մարտական պատրաստության հրահանգներ տրամադրելու մեջ։ 34-ամյա Էրիկ Քանգը սերժանտի կոչում ունի։ Նա Հավայի նահանգ է տեղափոխվել Իրաքում և Աֆղանստանում մարտական ծառայությունից հետո։ The complaint alleges that the material support included Մեղադրական եզրակացության մեջ ասվում է, որ կասկածյալը նյութեր է փոխանցել մի անձի, ով պետք է դրանք հետագայում փոխանցեր Իսլամական պետություն կառույցին։ Պետք է գնվեր անօթաչու թռչող սարք, որը տրամադրվելու էր Իսլամական պետությանը։ Բացի այդ, կասկածյալը բայատ ասել է, թե հավատարմություն է հայտնել Իսլամական պետությանը։ He made a loyalty pledge to ISIS. Well, we didn't get into this. Մենք մեղադրանքի մանրամասները չենք քննարկել։ Խոսել ենք հանգամանքների եւ ընդհացակարգի մասին։ Ես այդ ամենը հիմա չեմ կարող քննարկել։ Շնորհակալ եմ։ Thank you. Վեզուվի հրաբուխը վերստին արթնացել է, խառնարանից ժայթ կող ծուխը երևում է նույնիսկ Նեապոլ քաղաքից։ Զբոսաշրջիկներին և տեղացիներին տարհանել են մոտ գտնվող գյուղերից։ Ենթադրվում է, որ արթնացած հրաբուխն է անտառների հրդեհների պատճառ դարձել։ Շրջանում հերթապահություն են իրականացնում Իտալիայի քաղաքացիական պաշտպանության ծառայության ջոկատները։